կնոջ և տղամարդու սեքսուալությունը, բնույթն ու տարբերությունները։ Կանայք և տղամարդիկ շատ տարբեր են։ Այդ առանձնահատկություններն արտահայտվում են նաև սեքսուալ խառնվածքի պարագայում։ Երկու սեռերը յուրով են արձագանքում սեռական գրգիռներին։ Տարբեր են հոգեբանություններն ու ֆիզիոլոգիական առանձնահատկությունները։ Որքանով են տարբեր տղամարդու և կնոջ սեքսուալությունները։ Անհերքելի ճշմարտություն է, որ բնության մեջ կինը և տղամարդը փող լրացնում են միմյանց, և առանց մեկի չի կարող գոյություն ունենալ մյուսը։ Բայց միաժամանակ պետք է փաստել, որ սեքսուալոգիական տեսանկյունից խիստ առանձնահատկություններ և տարբերություններ կան տղամարդու և կնոջ սեքսուալության միջև։ Կնոջ երեխա ունենալու կամ մակացանման ֆունկցիան գերիշխող է նրա սեռական հաճույք ստանալու ֆունկցիայի նկատմամբ։ Այլ կերպ ասած, կնոջ երեխա ունենալու ֆունկցիոնալ գործառույթը առավել կարևոր և գերիշխող է սեռական հաճույք ստանալու ֆունկցիայի նկատմամբ։ Տղամարդիկ և կանայք տարբեր ձև են արձագանքում սեռական գրգիռներին։ Տարբեր ձև են զգում ու պատկերացնում սպասվող սեռական հարաբերությունները, և իհարկե յուրաքանչյուրի մոտ անգամ օրգազմի զգացողությունն է տարբեր ու չկրկնվող։ Եթե տղամարդու համար առավելս գայուն էրոգեն զոնաներ է համարվում գենիտալները կամ արտաքին սեռական օրգանները, ապա կանանց համար առավել հաճախ էրոգեն զոնաները համարվում են արտասեռական մարմնամասերը։ Հաջորդ առանձնահատկությունը կայանում է նրանում, որ կանանց սեռական ցանկության կամ լիբիդոյի զարգացման փուլերին բնորոշ է կանգը էրոտիկ փուլի վրա։ Մեծամասնապես այս պարագայում կանանց համար առավել ցանկալի և գրավիչ է շոյանքները և գուրգուրանքները և ոչ բուն սեռական հարաբերությունը։ Երբեմն կանանց սեռական խանգարումները չեն խոչընդոտում ինտիմ կյանքին, ի տարբերություն դրա տղամարդու մոտ ցանկացած սեռական խանգարում ավերիչ ազդեցություն է ունենում սեռական կյանքի վրա։ Օրինակ, կինը կարող է երկար տարիներ ապրել սեռական կյանքով, չունենալով օրգազմ, սակայն ամուսինների միջև լիակատար հարմոնիայի առկայության պարագայում ստանալ ֆսիխոսեքսուալ բավարարվածություն։ Ի տարբերություն տղամարդկանց, կանանց մոտ օրգազմի զգացողությունը ուղեկցվում է մի ամբողջ շարք հոգեբանական և ուղեղային երևույթներով, և որ ամենակարևորն է, ոչ մի կնոջ օրգազմ չի համապատասխանում մյուս կնոջ օրգազմի նկարագրությանը։ Տարածված հարցերից է, թե կնոջ ու տղամարդու սեռական ակտի ավարտից հետո որքան ժամանակ է հարկավոր, այսպես ասած, վերականգնվելու և նոր սեռական ակտ սկսելու համար։ Արդյոք կա որոշակի օրինաչափություն։ Հաջորդ առանձնահատկություններից է այն, որ կինը ավարտելով սեռական հարաբերությունը առանց որևէ ժամանակադադարի կարող է մտնել նոր սեռական ցիկլի մեջ։ Մի երևույթ, որը բնորոշ չէ տղամարդկանց։ Այս բոլոր հակադրություններով հանդերձ տղամարդու և կնոջ սեքսուալությունը փող լրացնում են միմյանց և հնարավորություն տալիս սեռական կյանքից ստանալու հաճույք և իրագործելու մանկացնման ֆունկցիան։ Սեռական կյանքը յուրաքանչյուր զույգի ներդաշնակ ու սիրով ապրելու հիմնական երաշխիքներից է, որը սակայն կարող է խախտվել և հանգեցնել անցանկալի հետևանքների։ Սակայն ինչ անել, եթե տղամարդու և կնոջ սեքսուալ առանձնահատկությունները և հակադրությունները դառնում են անհաղթահարելի։ Երբեմն տղամարդու և կնոջ միջև սեքսուալ անհամաձայնությունը և բախումները հասնում են իրենց գագաթնակետին, պատճառ են հանդիսանում սեքսուալ աներդաշնակությունների ձևավորման, ինչեր հերթին կարող է հանգեցնել ամուսնալուծությունների։ Քանի որ այսպիսի պրոցեսները կարող են լինել անդառնալի, առավել ևս այս պարագայում շատ կարևոր է ճիշտ ժամանակին ախտորոշումը և բուժման իրականացումը, որպեսզի մենք ունենանք ներդաշնակ և ամուր ընտանիքներ և զույգեր։